Ցուցիկներ, ամենից բնակավար ներկայացուցիչները, վասիմական բնակավարներ, այսօր ուզում եմ սենց կարծիքներ արդեն, եթե կարծում եմ հնարավորություններ մենք ունենայինք, հասկանալ առթով մեր մարզում կատարված աշխատանքների կամ տարբեր բնակավարների գործների շահում, կամ տարբեր խնդիրների լուծման տեսակետից շատ է խոսում։ Գրվում է թերթերում, ներկայացուցիչներում և այլ հանդիպումներում, բայց կարծես թե ամեն մի աշխատանքը իրականացնում է, սակայն գործող անձանց ղեկավարներին, որոնք որ նաև մեծ նախաձեռնություն են ցուցաբերում շատ-շատ խնդիրների լուծմանը, կարծես թե շատ չի հանձնարարվում, ուզումայի այսօր մենք որոշակի ձևով մեր զրույցը կապենք մեր մարզում մասնավորապես նաև մեկ պանում մարզկենտրոնում իրականացված գործունեության և այդ գործունեության հետ կապենք նաև մեր մեկի մարզպետ Կարո Խաչատրյանի դերը, նրա նախաձեռնությունները, նրա կատարած աշխատանքների մասին փորձենք հիշել ոչ միայն վերջին ժամանակների կամ նաև տարիների ընթացքում այդ ամբողջ գործունեությունը, որովհետև այդ գործունեությունը արդեն բավականին ժամանակ է, որ ընթանում է, հիշենք, որ 2004 թվականից նա նշանակված է ուսումնարանի մասնակից և արդեն 8 տարուց ավելին է, երևի թե 8-9 տարի նա այդ աշխատում աշխատում է։ Կարծում եմ, մենք ասելիք կունենանք և ես խնդրեի անկեղծորեն անկաշկան նաև մի քիչ մենք այսպես ներուծական ձևով, եթե դա հնարավոր է, որոշակի աշխատանքների մասին խոսենք և որպես մտավորականը փորձենք մեր կարծիքը և մեր տեսակետները հայտնել այս հարցի շուրջը։ Բնական է, որ խոսելու ենք այս վերջին ժամանակահատվածում, ինչ է կատարվել մեր մարզում, ինչ փոփոխություններ։ Եթե մենք այդպես վերցնենք, ասենք, կարող ենք ասել վստահաբար, որ ամենամեծ բարեփոխումները, փոփոխությունները գնահատականի մեջ գուցե դժվար լինի ասել, թե բոլոր բարեփոխումները աջող են եղել, բայց ընդհանուր կառավարությունը հենց սկսել է կրթության բնագավառում կատարել, բնականաբար, որ դրան մի մեծ մասն է կատարվել է Սյունիքի մարզում։ Ես կուզենայի ասեմ, որ այդ առումով մենք ունենք եզակի մարզպետ, որովհետև երբ մենք առիթ ենք ունենում զրուցել այլ մարզերի հետ, մենք նկատում ենք, որ մեր մարզպետը առանձնակի վերաբերմունք ունի կրթության բնագավառի աշխատանքների նկատմամբ, կրթության բնագավառի աշխատողների նկատմամբ։ Եթե այդպես վերցնենք, ես այս պահին չեմ տիրապետում այդ դաշտին թվային առումով, ընկեր Պետրոսյան, բնական է, դուք ավելի երկար եք աշխատել կրթության վարչությունում, կարող եք ասել, բայց որ մենք ականատեսն ենք եղել, որ բազմաթիվ դպրոցներ վերանորոգվել են, որ բազմաթիվ դպրոցներ կարողացել են նոր ոճով ժամանակակից ամեն ինչով կահավորվել, որ մեծ քանակությամբ գույք է ձեռքբերվել, որ կարելի է ասել ուսուցիչների վերապատրաստումների կամ ուսուցիչներին այնպես անել, որ մասնակիցը դառնա բոլոր մրցույթների, անպայման գնան, դժվարություններ չլինի։ Ես մեկ եզակի օրինակ եմ բերելու։ Ուրեմն, յուրաքանչյուր տարի Մոսկվայում անցեկացվում մաթեմատիկայի ուսուցիչների մրցույթ։ Եվ պետք է ուսուցչուհին անձամբ մասնակցի հեռակապուլին, հետո արդեն արկապուլը Մոսկվայում։ Եվ ահա ես հորդորեցի մեր դպրոցի ուսուցչուհուն մաթեմատիկայի, մասնակցեց և զարմանալի այսպես փաստեր, որ Ռուսաստանը ընդգրկեց նաև այլ հանրապետությունների և մեր ուսուցչուհուն հրավերեց հաջորդ փուլի։
Մենք շատ բարդ իրավիճակում էինք, ուսուցչուհին անձամբ ուզում էր լինել Մոսկվայ մասնակցել, բայց դա նաև կապված էր որոշակի խնդիրների հետ. Եվ երբ ես իմ ուսուցչուհ հետ գնացի պարոն Մարսպետի մոտ և ներկայացրեցի, որ Սուրին Սերգեյիչ այսպիսի խնդիր է, ինքը որ լսեց, որ ուսուցչուհին շահել է, ուսուցչուհին կարող է գնալ հաջորդ փուլի, այնքան մեծ էր ոգևորությունը, ընդամենը մնացել էր 5 օր, ամեն ինչ կարգավորեց և ուսուցչուհին կարողացավ, ընկեր Բադալյանն էր մաթեմատիկայի, կարողացավ գնալ մասնակցել, այնտեղից էլ վերադարձավ, իհարկե դա Ռուսաստանի համար էր շկալա, որ նրա աշխատավարձը պետք է բարձրանա. Սա վկայություն էր, որ յուրաքանչյուր անգամ, երբ ինքը տեսնում էր աշխատող մանկավար, աշխատող տնօրեն, աշխատող կրթության բնագավառի աշխատակից, այդ ուշադրությունը կա։ Եվ ես կարծում եմ այդ հարումով կրթության բնագավառի աշխատողները կարող են վկայել, որ յուրաքանչյուր հավաքի, յուրաքանչյուր միջոցառումը, որը կապված է մանկավարժի հետ, մեր մարսպետը առանձնակի մոտեցում ունի, առանձնակի վերաբերմունք ունի, դա երևի կարևոր է, մենք էլ մի տեսակ դրանից պարտավորվում ենք, զգաստանում ենք, որ աշխատանքները ինչքան հնարավոր է կատարենք լավ։ Երևի ես այդ կշեշտեի մեր մարզպետի շատ ջերմ վերաբերմունքը կրթության աշխատակիցների, օլիմպիադաներն եմ արագեպով հիշում, դա նորություն էր, չէ՞, օլիմպիական երեխաների ձևի պարգևատրելը, երեխաներին, ուսուցիչներին նույնպես պարգևատրելը, այդ երեխաներին Երևան ուղարկելը, այդ հարցերը կարգավորելը, սա պետք է ասել, որ երեխաների համար ինչ-որ այդպեսի մարդկանց հրավել, դիպումներ կազմակերպել, միշտ եղել է իր ուշադրությունում։ Ես գտնում եմ, որ կյանքի բոլոր ոլորտները պետական վերաբերմունքի և հոգացության կարիք են զգում, բայց կառանձնացնեի կրթության ոլորտը, որովհետև կրթության ոլորտի աշխատողները, երբ ներկան են կերտում և ապագան են կերտում, ոչ մենք գործ ենք ունենում երեխայի հետ, որ մեր ապագա ղեկավարն է, գործարարն է, նախագահն է, մասպետն է, քաղաքապետն է և այլն։ Պարոն Խաչատրյանից իսկապես մեր հրդաժան մասպետից զգու ենք այդ առավոտ համամիտը Նիկիտին Համբարձումյանի հետ, որ դպրոցի նկատմամբ հոգատարությունը, վերաբերմունքը, դա էլ ոգևորիչ է և ուսուցչի համար, իհարկե մեր ոգևորությունը փոխանցվում է երեխային, դպրոցի աշխատողին, մեր դպրոցը հենց վերցրենք և օլիմպիական երեխաներ միշտ ունենում ենք, միշտ էլ այդ վերաբերմունքը մենք տեսնում ենք իշխանությունների կողմից, առավել մարզպետի կողմից, այսօր մեր դպրոցը վերանորոգման մեջ է, նորից մարզպետի դերը այստեղ մեծ է, եկավ, տեսավ իրավիճակը, խոսք տվեց և խոսքին տեղ կանգնեց, դա արդեն մեծ ոգևորող է մեզ և պատրաստական ենք, մենք ավելին անելու, ավելին ստեղծելու և վերջում բոլորս մենք գործի վրա ենք մատասերնդի ճիշտ դաստիարակություն և ուսուցչին իրականացնելու։ Բոլորդ գիտեք, թե ինչ կատարվեց 2011 թվականին Կապարի համար 2 ավագ դպրոցի շենքի հետ, հաստորեն տեղ ունեցավ շենքի բրուզում և իրականում շենքի պատերից մեկը շատ բան վիճակում է, շատ լարված և բրուզումը տեղ ունեցավ, բարեբախտաբար ոչ մի ինձ չեղավ, դա շաբաթ օր էր, ես այսօր նման հիշում եմ, ուրեմն այդ շաբաթ օրը ես նաև ամիջապես տեղեկություն հաղորդեցի կրթության գիտության նախարարություն։ Բայց ամիջապես մինչև ես տեղեկությունը հաղորդելը արդեն արտակարգ իրավիճակների ղեկավարը այստեղ Հարությունյան Արթուրը ինքը մասնակցել ամիջապես տեղեկացել։ Շաբաթ օրը փրկումը տեղ ունեցավ 8:30 առավոտյան։ Եվ ինչ եք կարծում, արդեն 10-20 պակաս մի ժամ մի փոքր ավել, մի ժամ էլ
Maspetul te rog. Ulemn, vede că șarțane, colectivist, havac feleim, hokebanagan, mi, այսպես իրավիճակ է, որ հիմա էլ եմ ուզում, որ պատում եմ ձեզ ասեմ, և նրա ներկայությունը բավականին այսպես ոգևոր է ժողովրդին, և այսպես խոսք ասեց, որ մենք միևնույնն է այդ դպրոցը այսպես չի մնա, և մենք նոր դպրոց կկառուցենք, և որը կլինի ամենաժամանակակից ձևով, և մեր ավագ դպրոցի երեխաները իրենց կրթությունը կստանան. Չեք պատկերացնում, ինչպեսի հուսադրում առաջացած և հավաքվածների և ուսուցիչների, և պետք է ասեմ, որ այդ նույն օրը Տիկին Համբարձումյանը կվկայի խորհրդակցություն հրավիրվեց նրա աշխատասենյակում, և ամիջապես որոշում կայացվեց, որ համար երկու ավագ դպրոցի ուսուցումը, ուսումնական գործընթացը կկազմակերպվի երկու դպրոցներում. Կապանի համար մեկ ավակ, համար մեկ հիմնական դպրոցի առանձնացված մասնաշենքում, կարծում եմ շատ լավ պայմաններ են այնտեղ ստեղծված, միջին դպրոցը իր դասընթացները կազմակերպի, և ավակ դպրոցը պետք է դասընթացները կազմակերպի համար 6 հիմնական դպրոցի արդեն 2 մասնաշենքում, դեռ 4 ուսումնական մասնաշենքերից 2-ը պաշտպանել հատկացված մեր դպրոցից. Եվ կատարվեց այդ ամեն ինչը, գույքի տեղափոխում, մյուսը, իհարկե մի փոքր տարածք էլ ունեինք այդ նախկին հուսատեխնիկական գործարանի վարչակարգ չէինք այնտեղ էլ, բայց ինչպեսի ոգևորություն և օգնություն եղավ նաև պետք է ասեմ այդ գործընթացների կազմակերպման մեջ. Շինարար, բացի այդ դաչը դա այդպես դա մի օրվա գործն է, բայց դրանից ընդամենը 2-3 օր հետո, 2-7 օրը նրա հրավերքով տեղում եղավ ամբողջ քաղաքաշինության նախարարության անձնակազմը, նախարարի գլխավորությամբ, անմիջապես գնահատեցին իրավիճակը, այնուհետև փորձագիտական եզրակացություն կազմակերպվեց, որից հետո որոշում կայացվեց, որ դպրոցը վերանորոգման պիտանի չէ և ասենք նոր դպրոց պետք է կառուցվի, այն է նոր տեղամասում, այդ տեղամասի հողատկացման խնդրում, այդ տեղամասի որոշման խնդրում, այդ ուսումնասիրությունների գործում, գումարների հատկացման գործում, կառավարության որոշման գործընթացի մեջ, այստեղ շատ էլ տեղյակ չէ, և ես առաջին անգամ եմ դա ասում, թե ինչպեսի հետևողականությամբ Վարդան Խաչատրյանը հասան նրան, որ իրականում կարճ ժամանակում այդ որոշումը կայացվեց, որպեսզի նոր դպրոց կառուցվի, այսօր շինարարությունը ընդունում է, և պետք է ասեմ, որ հուսով ենք, որ իհարկե, եթե չհասցվի, գուցե մի քիչ ուշ կապչունի ժամկետը մի տարի եսրով մենք ու մետեր չեն թողնում միտեղ, որովհետև մեր դպրոցները այսօր դասընթացները կազմակերպում են էլի ոչ վատ պայմաններում, մարդիկ լավ դիմավորել են մեզ. Եվ այստեղ ամբողջ կոլեկտիվի, ես կոլեկտիվի կարծիք և կոլեկտիվի շնորհակալական վերաբերմունքն եմ ասում, առանձին միջոցառում եղավ, մենք փորձեցինք ինքը հարգելի պատճառով չկարողացավ ներկայանալ, բայց տեսնեիք, թե կոլեկտիվից ինչպիսի ելույթներ եղան այդ ուրեմն խնդիրների լուծման կապակցությամբ. Միանգամից կարող եմ ասել, որ Սյունիքի մասպետը անկեղծ մտահոգված է Սյունիքի պատմության և պատմամշակութային արժեքների ժառանգության պահպանության, որ երևում է ամբողջ գործունեության ընթացքում, կարող եմ կոնկրետ օրինակ բերել, վերջին ժամանակների մի օրինակ, Շահումյանի հնավայրում պեղումների ընթացքը դադարեցվել էր, ձգձգվում էր, բայց երբ Ծաթրյան Վիգենի հետ մենք մտանք Մասպետի մոտ, այդ երկար ժամանակ ձգձգվող և այդ ձախողվող, գրեթե ձախողված աշխատանքը արդեն իր լուծումը ստացավ, ընդամենը հեռախոսային զանգով կապվեց Պավել Ավետիսյանի հետ, Հնագիտության ազգագրության ինստիտուտի տնօրենի հետ, և մի քանի օրից Հնագիտության ազգագրության ինստիտուտի արշավախումբը
պարոն Արտագնուն ղեկավարությամբ հայտնվեց Շահումյանի հնավայրում եւ այսօր այնտեղ տեղումներ են կատարվում։ Այսինքն գտնում եմ, որ մտածում եմ, որ այդ օպերատիվ աշխատանքի շնորհիվ մշակութային այդ ամբողջ շերտերը, ճանագիտական բոլոր արժեքները արդեն փրկված են եւ կփրկվեն։ Իսկ առանջվել եմ հիմնականում թանգարանի հետ կապված, գիտեք, մեր երկրագիտական թանգարանը գիտեք ինչ պայմաններ ուներ եւ հիմա որտեղ է հայտնվել, աշխատանքի ինչպիսի պայմաններ են ստեղծվել։ Շուրջ 5 միլիոն դրամի ներդրում բավականին լավ վերանորոգում է իրականացվել, գոհացնող վերանորոգում է իրականացվել, ժամանակավոր ցուցադրություն դրված է, իսկ վերջին ժամանակներս նաև մի քանի օր առաջ Սյունիքի մարզպետի հետ հանդիպել եմ և մեզ արդեն հատկացվել է 7 միլիոն դրամ, բայց ասեմ, որ 7 միլիոն դրամը այդքան էլ շատ չի գոհացնում։ Ես կուզեի Սյունիքի մարզպետի գործնեության մի դրվագ նաև ներկայացնել։ Ես փաստաթղթերի անուններ չեմ տալու, նյութի անուն չեմ տալու, դա նույնիսկ մեր, չգիտեմ, այդպես ասում են, չէ, կոմերցիոն գաղտնի, թե ինչ դենց այդպիսի բառեր կան։ Այնպես ստացվեց, որ մասնավոր հավաքածուներ կային, որ դրանք և անձնական իրեր էին, և եզակի, ես ձեզ ասում եմ, ավելի եզակի, այլ բան ես չեմ տեսել այսքան ժամանակ, կապանում եզակի վավերագրեր, նամակներ, հուշագրություններ, արխիվային փաստաթղթեր, հրամաններ, հրահանգներ, տետրեր, այդ բոլորը կարող էր ձեռքից գնալ, բայց եւ այդ նյութերի եւ այդ վավերագրերի համար շատ-շատերին դիմեցի, շատերին նամակ գրեցի, պատասխանել չստացա, բայց երբ եղա Սյունիքի մարզպետի մոտ, ընդամենը խոսելուց հետո ասաց, դրանք ղափանից չպիտի դուրս գան, ու վերջ, ու միանգամից, և միջոցները տրամադրվեցին, և նյութերը իրենց երևի հավերժական տեղը գտան Կապանի երկրագիտական թանգարանի պահոցներում։ Ասեմ, այնպիսի նյութեր, որ ազգային արխիվի տնօրինությունը երբ տեղեկացավ, պարզապես նախանձեց մեզ, որ ինչպես ոնց կարող են մարզում այդպիսի նյութեր լինել։ Ես ուղղակի անկեղծ ասեմ, միայն առանց չափազանցնելու կարող եմ ասել միայն, ես կարող եմ միայն շնորհակալություն հայտնել։ Եկել եմ ասել մի պահ, երբ որ մենք ուսանողները չէի կարողանում օգտվել մարզադահլիճից, ուսի ուսանողները իրենք ֆիզկուլտուրայի դասերը չէին կարողանում անցկացնել, ինչ-ինչ պատճառներով դժվարություն է ստացել հիմնական մասնաճյուղի մարզադահլիճում համատեղ անցկացնելու այդ խնդիրը առաջացել, և ստիպած մենք որոշակի քայլերի դիմեցի, դրանցից մեկը նաև, որ մենք խնդրեցինք, երբ որ մենք ասենք, թե պես տարանջատվեցին, դա կար պեպսի հի կացայատում, որ չեն շարակործում, այլևս կիսակարուց էպսի ամլխտար վիճակում են, որով մենք որոշեցինք, որպեսի փորձենք օգտվել այդ կացայատունը վերածել մարզադահլիճ, իսկ որպեսի դա անենք, ուրեմն պետք է կարողանայի կամպատասխան կարուսներին ներգրավել կնել, փորձեցի հենց տարածաշրջանային մեր կարուցից, այսինքն մարզպետարանից, դիմեցի մարզպետին, դեռ ներկայացրեցի, և այդ հատկապես հեշտում է, որ տարեկան շուրջ 60-70-80-ի պես սահմաններում մենք ուսանողներ ենք, տղաներ, տղաերիցար, որոնք գնում են բանակ, ասիրա չեն կարողանում այդ համապատասխան, ասենք, բաժակներին տիրապետեն, որը նրանք ծառայության ժամանակ ներդրում են, և նաև առաջարկություններ, թե ինչ կան։ Նամակը հասնում է պարոն Խաչատրյանի, և ռետորիկ վերաբերում է, գնում են, և այնտեղ նաև մեր նախկին տնօրենն են, և այնտեղ երկուսից միանգամից անմիջապես շատ օպերատիվ ձևով, և ասենք այդպես երևոտ հատկապես այդ հատկանիշները ճիշտ ժամանակին և ճիշտ տեղում կարողանալ, ասենք է կողմնորոշիվ որոշում կայացնել։ Ես ձեզ ասեմ, որ դա այդ քնարկում շատ երկար չտևեց, ընդամենը մեկ քանի րոպե ընթացք, ասած
dimeț mă snăciu, uită mă veni. Asta-s, ești ta vără să mă ridesc. Colegii tonoiele de ca să mă văd, ce-am caravan în Boctuven, asta pe ce-am marzat aici. De pacea răbaneți, ia că asta-s mezi hotelul să mă ținu. Asta-s, ești ta vără să mă ridesc. S-a luat în hamacaz bitvacană, ca veline, ca te țes bot, de asta ce care o tez, bați de eu meream de pe se sentă în elcațele, e tine. Asta pe aceane, pe este spaniana vorii. Tu am ați zis, ce te tici au zis, mă smă ca țaiat unul, a smă tam, e din ca țaiat unul, ori ce așa, ori a smă tu ori, e sar că m-aș da darici. I ce s-a spus? Tu are hamazan vii, tu hamazan ciunul tur, vorie e din cațaiatul unui tari să ies, ești colegii tănorării în el, ești să-ți mă înznarare. Mi-e tare hătul, e te inche, e te încărță. E din cațaiatul unui marzadariți, ci vei nații ieserea în gurti, așa te închiți azate. Mă mărzaine, ești să se ne-a... Ui, să ne-a luat. E rău ca să te... Și-a de tăchirele, pahărul ăla să te... Asi că e foarte aia, cam e te cerea sunt alu, bă, se țipa e mă nervi. Era la să-i tăia amazanițiunul corzeț. Corzeț e red, amazanițiunul, tăuiați că n-ați... E eu, parcă ați tot stat să-ți împes, vor caravața-n ca zic, te mitare, eto, ați aiat unul marzatari, ci vela țelui, ca tine lu țelui. Închim marzum, harpașos de prăz, e cu să hatug. Nink, ավակ դպրոս հանրապետական ենթակայությամբ եւ բոլոր դպրոցները գտնվում են մեր Քաջամուտ մարտպետ պարոն Խաչատրյանի ամենօրյա ուշադրության կենտրոն։ Հենց այն փաստը, որ այս ուսումնական տարում ոչ մի դպրոց չի փակվել, ոչ մի ուսուցիչ չի կրճատվել, սա միայն և միայն պարոն Խաչատրյանի երանդում ջանքերի շնորհիվ իրականացրել։ Չի եղել դեպք այս կարճ ժամանակի ընթացքում պաշտոնավարման իմ որևէ հարցով դիմեմ և կտրականապես մերժվեմ, ինչ հարց բարձրացրել եմ, տեղում լուծման ձևը բանալի է գտել, ինձ միշտ ապշեցրել է և դպրոցի տնօրենն էի նաև։ Պարոն Մարզպետի անմիջապես կողմնորոշվելը, վարկենապես կողմնորոշվում է հարցնություն տալու, ինչ հարցել բարձրացնես, ինչ խնդրի հետ առաջ քաշես, ինձ զարմացնում է նրա ուշադրությունը յուրաքանչյուր ուսուցչի հանդեպ, ուսուցչի սոցիալականը, զարմանալի է, բայց փաստ անձամբ ճանաչում է բոլոր դպրոցի տնօրեններին։ Գիտի որ դպրոցում ինչ է կատարվում, ինչքան ինֆորմացված է, մարդ ինչքան պետք է դպրոցսիրի, որ չթույլատրի որևէ դպրոցում, որևէ ուսուցչի կրճատում, ինչքան հարգալից պետք է լինի մարդ ուսուցչի հանդեպ։ Ես մի քիչ կաշկանդված եմ խոսում, որովհետև իրեն եմ պատմել միջայլոց, ինչքան հոգևոր որևէ եկել կապան, ինձ առաջարկել են կնքվել։ Բայց չգիտեմ ինչու, չէր ստացվում ոչ մի անգամ, այս անգամ Հանավանքում սեպտեմբերի 12-ին ես և ընկեր Համբարձումյանը մանկավարժությունից, կոլեգի Մաստարիս այստեղ է կար կնքահայրը եղավ, և այն էլ Հանավանքում, և այն էլ Սյունյաց թեմի Մակար, հայր Մակարի ձեռնադրման մկրտվեցինք։ Մի տեսակ նաև զգում եմ կնքվելուց հետո, հմ? Հայացած էլի։ Չէ, հայ, քրիստոնյա չէինք, եթե մարդ չի կնքում, քրիստոնյա չէ, ինչքան էլ ուզում ես, մինչ այդ, ես անգիր գիտեմ քրիստոնյական բոլոր կարգերը և խաչակնքման ձևը, բայց երբեք չէի, ինձ թույլ չէի տալիս խաչակնքվել, որովհետև քրիստոնյա չէի, հայ է, բայց քրիստոնյա չէ, այնպես ինչպես Ամերիկայում հայ ապրում, բայց Հայաստանի քրիստոնյա չէ։ Ինչ? Ես քրիստոնյա չեմ, եթե չեմ կնքվել։ Հա, մի օր կմտածես, ոչինչ, ոչինչ, ես կարծում եմ, որ դրա համար ես հոգեպես պատրաստ չէի, ես ինքս զգում եմ իմ մեջ այդ փոփոխությունը, կար 22-ից մինչ այսօր, դա մի ինչ կան է անցել այդ կարճ ժամանակի ընթացքում։
Իսկ պաշտոնավարման ընթացքում, երկրաներ պաշտոնավարման ընթացքում, ճանաչում եմ եմ որպես դպրոցի տնօրեն, հիմա որպես մարտկետարանի աշխատակից, յուրաքանչյուր ոչ միայն ուսուցչի, յուրաքանչյուր աշակերտից ինֆորմացված է, գիտի, որ դպրոցում ինչ է կատարվում. Շատ զարմանալի է, հետաքրքիր բան է. Ես ցանկանում եմ, որ բոլորս երախտապարտ ու երախտագետ լինենք, մոտենում է ուսուցչի, որը ինձ հանձնարարությունները տվել, բավական մեծ թվով ուսուցիչներ խրախուսվեն մասնակցի կողմից, նախագծերը պատրաստվում են. Ես ինձ իրավունք եմ վերապահում մեր 2000-ից ավել մանկավարժների անունից մեր երախտիկի խոսքը ուղղելու մեր մարզպետին, ցանկանում եմ, որ միշտ զորալի լինի, սատար լինի, նոր դպրոցներ են կառուցվում և գյուղերում, և Կապանում, և քաղաքներում, և ցանկանում եմ այդ դպրոցաշինությունը հավերժենի ու շարունակական, չի կարող լինել մի դպրոց, որ ասենք ամբողջովին, ասեն լիովին դա վերանորոգված է, կամ եթե մի դպրոց կահավոպան վերանորոգված է, ուրեմն կունենա զննական պարագաների կարիք, սպոր բույքի պարիք, լաբորատոր բույքի կարիք, մինչև այդքան ձեռք ես բերում, նորից գալիս է վերանորոգելու ու ժամանական ընթացքը, դպրոցը անընդհատ շարժման մեջ պետք է լինի, և վերանորոգումը, և բույքի ձեռք բերումը, և փառք ու պատիվ մեր մեծանուն մարզպետին ձեռք է մեկնում ցանկացած դպրոցի տնօրենին. Միայն այստեղ դպրոցի տնօրենից է շատ բան կախված. Եթե դպրոցի տնօրենը նստի աշխատասենյակում և գան ասենք, խնդրում ենք ձեր դպրոցը ուզում ենք վերանորոգել կամ ձեզ ուզում ենք բույթ տրամադրել, այդպես չի եղել և չեմ կարծում, որ կլինի. Մեր բարի մաղթանքները և ցանկանանք, որ իր պաշտոնավարումը երկար տարիներ հովանի լինի իր պաշտոնը։ Դինելով Կապանության շինի գլխավոր ճարտարապետը, աշխատանքների բերումով հաճախ ենք հանդիպումներ ունենում Սյունիքի մարզպետության Խաչատրյանի հետ։ Մեր կոլեկտիվը ունենում է 120-ից 150 աշխատող, որոնց 80%-ը հիմնականում մասնագիտացված է ճանապարհաշինարարական բնագավառում։ Դեռ մեզ համար շատ կարևոր է նման աշխատանք ունենալ։ Եվ փառք Աստծո, մեր կոլեկտիվի տնօրեն Պարեն Կարապետյանը Սյունիքի մարզպետ Սուրեն Խաչատրյանի հետ մեկտեղ, որը իր հերթին կարևորում է Կապանի տարածաշրջանում ունենալ այդպիսի կազմակերպություն և յուրաքանչյուր տարի տարբեր ֆինանսավորման աղբյուրներից աշխատանքներ են որոնում և տրամադրում մեր կոլեկտիվին։ Մեր կոլեկտիվը դրա համար շատ երախտապարտ է պարոն Խաչատրյանին և իր շնորհակալությունը հայտնում իր ձեռագրմունքի համար շնարարների նկատմամբ։ Դե ասեմ, որ բավականին ծրագրեր կա ձեր կոլեկտիվի հետ կապված և իրականացվում է այսօր գործընթացքը, որքան որ մենք միանշանակ այս պահին վերակառուցվում է, որ վերանորոգվում է Վարանավանքի ճանապարհը, վերանորոգվում է Շինարարների թաղամասի ճանապարհները, վերանորոգվել է, որտենց թվարկել շատ-շատ աշխատանքներ է լինում, բայց իմ համարով ելույթի մեջ երևի թե ընդգրկել եմ վերաբերմունքը Մասկետի շինարարների նկատմամբ։ Մեր մարզում է, կա լուծելու խնդիրները շատ-շատ է, շատ-շատ բան արված է, շատ-շատ բան էլ դեռ լուծելու ենք։ Մենք այս առումով երևի թե վատ վիճակում չեք, ուրիշներից հաստատ մի բան ավել ենք, որտեղ ես ձեզ պարզ ասեմ, հենց տարբեր Երևանին ավելի մոտ եք տարածաշրջաններ կան, չատ-չատ իրավիճակները ինչ-ինչով մեր մարզում, բայց սրա հետ միասին մենք մեծ հույս ունենք և հավատ ունենք, որ այդ ամենը աստիճանական լուծում կտան, ես կարծում եմ բոլորս այն գործունեությունը, որ պարոն Խաչատրյանը իրականացրել է մեր մարզում, դե ասեմ նաև ժամանակին որպես քաղաքապետ Գորիսի տարածաշրջանում հսկայական է, բավականին հսկայական է, և մենք իրականում հայրենասեր
նվիրված մարդու գործերի այս առումով ես կուզենայի, որ տարբեր իրավիճակներում տարբեր հարցերի շուրջը նեղ մեկնաբանություններ չլինեն։ Մարդիկ կա տարբեր տեղեր, մեկը տեսնում ես մի թերթում, մի ինչ-որ մի թերթ, մի հարցի շուրջը, որ իր հետ չի կապված, սկսում են բացական ինչ-որ բան ասել, մյուս ասենք ընտրական հարցի շուրջը, գիտեք, ես գիտեք ինչ, համարում եմ դա շատ նեղ, այսպես ոչ կշռադատված մոտեցումներ, ես մեծ հաշվով տեսնում եմ, իրոք մեծ բոլորս են կարծում եմ այդ կարծիքին հետ, մեծ հայրենասերի գործունեություն եմ մարզում, որի համար մենք պետք է շատ լավ ասկանանք, որ հուսով եմ այդ համատեղ գործունեությունը կգնա։ Իհարկե նորից ենք ընկնում, մի հանդիպման շրջանակներում կարծ չնարավոր չէ, այդ հսկայական աշխատանքների մասին խոսելը, բայց ես բոլորից չտեմ հնարականին, որ միասնական մենք կարողացանք, ամենայն դեպս մեր մտքի եղածը ինչքան որ ժամանակը թույլ է տալիս խոսել նախաշրջանի գործունեության մասին և խոսել ինչ-որ չափով գնահատականից, կարծում եմ ամեն ինչ ինչ ասես շատ օբյեկտիվ էր։